Առնչվող Դավիթ Հարությունյանին, ձեզ համար սպասելի էր այս սցենարը Հարությունյանի հետ կապված եւ Համբարձումյանի հետ կապված, Դավիթ Համբարձումյանի հետ կապված եւ ինչու իշխանությունները այսպես շտապեցին, իմփիչմենտն էր պատճառը, թե այլ պատճառներ կային։ Ակնհայտ է, որ այս իշխանությունները վախենում են ժողովրդավարությունից իրական։ Դավիթ Համբարձումյանը այն քիչ համայնքապետերից է, որ արդար ընտրությունների արդյունքում ընտրվել է եւ սիրված գործիչ է, եւ այս իշխանությունները ընտրություններից առաջ փորձելու են բոլոր ընտրված համայնքապետերի, քաղաքապետերի շուրջ վախի մթնոլորտ ձևավորել, նաև հասարակության շուրջ, նաև Էջմիածնի ընտրություններից առաջ։ Սա ակնհայտ է, անսպասելի չէր, անսպասելի չէ այս իշխանությունների պահվածքը եւ անսպասելի չէ, որ այս իշխանությունները անցել են արդեն բռնապետական ավտորիտար գործողությունների։ Ինչու հիմա արեցին, որովհետեւ Դավիթ Հարությունյանը, ներողություն, Դավիթ Համբարձումյանը բոլորիս մոտ ենթագիտակցորեն գնաց, բայց որովհետեւ Դավիթ Համբարձումյանը, այո, արցախցիների հանդեպ նաև ունի ընդգծված, հարգալից եւ ճիշտ վերաբերմունք։ Շուրջ 20,000 արցախցու Մասիս համայնքում ինքը օգնել է, աջակցել է, տեղավորել է։ Այդ մասին երեկ հենց արցախցիներն էին նշում լրատվամիջոցների հետ զրույցում, ասում են պատճառը, որ նա չի համակերպվում իշխանությունների արցախահայաց հալած գործունեության հետ։ Միանշանակ այդտեղ երկրորդ կարծիք չկա, որովհետև այն ինչ պետությունը չի անում արցախցիների հանդեպ, այն ինչ այս իշխանությունը չի անում օգնելու արցախցիներին, պետության դերում գտնվեց Դավիթ Համբարձումյանը եւ Մասիս համայնքում որևէ մեկին եթե հարցնեք, կտեսնեք, թե ինչպիսի սիրալիր եւ հարգալից վերաբերմունք կա այս համայնքի ղեկավարի հանդեպ։ Եկեք արձանագրենք մեկ ընդմիշտ այլևս։ Այս գործողությունները իշխանությունը շարունակելու է, որովհետև ինքը շատ լավ հասկանում է, որ այլևս չունի, չունի ժողովրդի վստահության քվեն, ինքը շատ լավ հասկանում է, որ միայն բռնությամբ, միայն ուժով, միայն իր համար վնգստացող իրավապահներով, դատավորներով եւ այլն, ինքը փորձելու է պահել իշխանությունը, նորից իշխանության գալ։ Ինքը շատ լավ հասկանում է, որ ժողովուրդը այլևս իրեն տանել չի կարողանում, ինքը շատ լավ հասկանում է, որ մի անսպասելի պահի ժողովուրդը ինքնաբուխ ոտքի է կանգնելու եւ իրենց հեռացնելու է։ Դրանք սրտիկներ չեն, եթե դուք ուշադիր նայեք, դրանք որոշակի աղանդավորական կառույցների նշաններ են, էմբլեմներ են, խորհրդանիշեր են եւ դրանք սրտիկներ չեն։ Նիկոլ Փաշինյանը այլևս վաղուց բացահայտված է, այլևս վաղուց բացահայտված է, որ Նիկոլ Փաշինյանի ամենամերձավոր շրջապատը կոնկրետ տարբեր աղանդների ներկայացուցիչներ են, որ նրանք աշխատում են ընդդեմ հայ առաքելական եկեղեցու, որովհետև իրենք հայ առաքելական եկեղեցու հետևորդներ չեն, իրենք շատ լավ հասկանում են, որ այդ ձեր ասած սրտիկները, էմբլեմները, նշանները իրենք ուղղորդում են կոնկրետ հանրության։ Մի մոռացեք, որ Հայաստանի Հանրապետությունում այսօր մի քանի տասնյակ աղանդավորական կառույցներ են գործում եւ դրանք գործում են եւ դրանք օգտագործվելու են առաջիկա ընտրություններում, որպեսզի Նիկոլ Փաշինյանի համար ձայներ ապահովեն։ Սա է պատճառը, որ հայ առաքելական եկեղեցու դեմ Նիկոլի այս հարձակումները սենց գնում են թափով, սա է պատճառը, որ արդեն իրանք սկսել են եկող կիրակի օրվա համար նոր հարձակումներ Օհանավանքում, սա է պատճառը, որ ամբողջ հայ առաքելական եկեղեցին, այո, ամբողջ հայ առաքելական եկեղեցին ոտքի է կանգնել եւ չի հանդուրժելու սա, եւ մեր ժողովուրդը չի հանդուրժելու սա։ Մենք հիմա կասենք անընդհատ մենք սա արձանագրում ենք, այս բռնությունները եկեղեցու դեմ, նորմալ ընտրված մարդկանց դեմ, պարզ քաղաքացիների դեմ, քաղաքական գործիչների դեմ, երբ որ մի ստատուսի, մի գրառման համար փաստաբան են բռնում, սրբազանների են տանում կալանավորում, բարեգործ Սամվել Կարապետյանին են տանում կալանավորում, կասենք լավ, ինչքան մենք կարող ենք սա արձանագրել։ Ես կարծում եմ, եթե կա քարերը նետելու ժամանակը, գալու է նաև քարերը հավաքելու ժամանակը, եւ մեր ժողովուրդը սա չի հանդուրժելու երբեք։ Ինչ վերաբերում է Դավիթ Համբարձումյանին, ես ուղղակի ուզում եմ իմ հարգանքը, իմ խոնարհումը, իմ սերը հայտնել Դավիթի հանդեպ, որովհետև նա կարող էր չգալ, նա կարող էր մնալ որտեղ որ գնացել էր աշխատանքային այցով, բայց էլի եմ ասում, Դավիթը Դավիթ չէր լինի, եթե չգար, որովհետև այս սրիկաներին այդպես սա ուժ է, ինքը ուժ ցույց տվեց, ասեց դուք չկաք այնքան, դուք ոչինչ եք, եթե ես ձեզնից վախենամ ու գամ։ Դրանով Դավիթի վարկանիշը, ռեյտինգը մի քանի անգամ նախ բարձրացավ, դրանով անվստահության գործընթացի հնարավորությունը մի քանի անգամ բարձրացավ, որովհետև Դավիթը սովորական համայնքապետ չի, Դավիթը անվստահության գործընթացով ներկայացված ՀՀ վարչապետի թեկնածու է, որը պիտի ժամանակավոր կառավարություն ձևավորի, ես չեմ ասում անցյալ ժամանակով կամ ապառնիով, դա լինելու է, որը ձևավորելու է ժամանակավոր կառավարություն, եւ հենց այդ ժամանակավոր կառավարությունն է իրականացնելու արտահերթ խորհրդարանական ընտրություններ առանց Նիկոլ Փաշինյանի ՔՊ-ի։ Ինչքան էլ ուզում է այդ մուրճը ճոճի, ինչքան էլ ուզում է լրփանա, կներեք, որտեւ ինքը լրփանում է ետերից, ինչքան էլ ուզում է այսպես վախի մթնոլորտ ձևավորի, ինչքան էլ այս վնգստացող դատավորներն ու եւ իրավապահները, անհասկանալի կենդանիներ, անհասկանալի կերպարներ, որ դիմակավորված, նույնիսկ աչքերը չի երևում։ Այդ ես չեմ հասկանում, դրանք հայ են, հայ չեն, այլ ազգի են, որտեղից են ներմուծվել, որտեղից են բուծվել, ինչքան էլ դրանց բերի, վախեցնի եւ ուժ ցույց տա, իրա գնացքը արդեն գնացել է։ Ես ուղղակի խնդրում եմ մեր ժողովրդին զինվել համբերությամբ, հավատալ ընդդիմադիր այն գործիչներին, քաղաքական այն ուժերին, որ իսկապես ազնվորեն անվստահության գործընթացը ուզում են իրականացնել, հավատալ ընդդիմադիր այն ուժերին, որ իսկապես ազնվորեն ուզում են իրականացնել իշխանափոխություն եւ ոչ թե ուզում են մանդատ եւ ոչ թե ուզում են Նիկոլի պարլամենտում մի քանի մանդատ ունենալ, եւ կանգնել այդ ընդդիմադիր ուժերի կողքին։ Ես կարող եմ այսպես պարզերես անկեղծորեն ասել, որ այդ քաղաքական ուժերից մեկը Հայաստանի Հանրապետական կուսակցությունն է։ Եւ այստեղ երկրորդ կարծիք չկա, որտեղ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը 18 թվականից ի վեր խոսում է, բացատրում է, ներկայացնում է, համոզում է, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը միայն չարիք է բերելու։ Այս 7 տարիներին մենք տեսանք, որ իրոք Նիկոլ Փաշինյանի իշխանությունը միայն չարիք է բերում այս երկրին, եւ ինքը պիտի գնա, եւ ինքը պիտի գնա ժողովրդի ճնշմամբ, ժողովրդավարական ճանապարհով, սահմանադրական ճանապարհով, որովհետեւ երբ որ մեկ անգամ մենք փողոցով մեր ժողովուրդը միամտաբար հավատաց եւ կանգնեց Նիկոլի կողքին, այս անգամ դա չի լինելու։ Այս անգամ մեր ժողովուրդը ավելի խելամիտ է լինելու եւ խելամիտ մերժելու է Նիկոլին եւ նրա իշխանությանը։ Տիկին Եսայան, տեսեք, դուք էլ նաև նշեցիք, որ Հանրապետական կուսակցությունը առաջ է քաշել քաղաքական գործընթացը, մասնավորապես իմպիչմենտի գործընթացը։ Ընդդիմությունը բայց ունի պլան B, որովհետև ամենայն դեպս այս պահի դրությամբ մենք ընդդիմության կողմից, այսպես ասած, իմպիչմենտի գործընթացի վերաբերյալ գործուն կամ ավարտին հասցնելու գործողություններ չենք տեսնում։ Իսկ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, որ կիրակի օրը կրկին գնալու է պատարագի, նախորդող կիրակի օրվա պատարագը անվանել էր նորոգման պատարագ, եւ գաղտնիք չէ, որ իրենք գնալու են Մայր Աթոռ։ Եթե իմպիչմենտի գործընթացը չհաջողվի, ձայները, ստորագրությունները չհաջողվի դնել, այդ փաստաթղթի տակ գործընթացը սկսել եւ ավարտին հասցնել, ընդդիմությունը ինչ այլ ալտերնատիվ տարբերակներ ունի։ Շնորհակալություն այդ հարցի համար։ Վստահաբար ընդդիմադիր այն ուժերը, որոնք իսկապես գնում են անվստահության գործընթացի, ունեն տարբերակներ, եւ որևէ քաղաքական ուժ չի կարող մտնել այս քաղաքական սահմանադրական գործընթացի մեջ առանց այլ տարբերակների։ Ստեղ երկրորդ կարծիք չկա։ Նիկոլ Փաշինյանը, այո, կիրակի օրը նորից է տանելու։ Իր ուզածը հետեւյալն է. ինքը այնքան արդեն պարզունակ ու պրիմիտիվ է, որ արդեն բացահայտված է իր տրամադրությունը։ Ինքը ուզում է տանել քաղաքացիական բախումների։ Ինքը ուզում է մեր ժողովրդին տանել քաղաքացիական բախումների։ Նիկոլի սիրտը արյուն է ուզում, ինքը դա չի ստանալու, որտեղ ինքը գնալու է ընդդիմությունը, ընդդիմությունը այդ հնարավորությունը թվականին անարյուն եկանք իշխանության, իշխանափոխություն արեցինք, այնպես էլ հիմա ենք անում։ Ինքը գալաթ է անում նախ, որ դա ասում է, որովհետև դա իր շնորհքը չի, որ իրենք 18 թվականին եկան առանց արյան իշխանության, դա Սերժ Սարգսյանի, միայն ու միայն Սերժ Սարգսյանի շնորհքն է եւ իր հնարավորությունն է, որ այդ մարդը չգնաց բախումների, կարող է ինք, չէ։ Մեզ հիմա անդադ մեղադրում են, ինչի չբռնեցիք, ինչի մի քանի հոգի, ոչինչ, թող մի քանի հոգի էլ ասում են սպանվեին, բայց իշխանությանը չտայիք, բայց այն ժամանակ պատկերացրեք, եթե մենք գնայինք դրան, Սերժ Սարգսյանը գնար դրան, ինչ վայնասուներ բարձրանալու։ Եւ բացառապես Հանրապետական կուսակցության ու Սերժ Սարգսյանի շնորհիվ է, որ 18 թվականին մի կաթիլ արյուն անգամ չթափվեց։ Եւ ինքը միշտ ասում էր, չէ, որևէ իշխանություն չարժի թեկուզ մեկ մարդու կյանք։ Մենք էլի դա չենք անելու, մենք գնալու ենք նորմալ իշխանափոխության եւ վստահաբար մեր կողքին կանգնած են տարբեր քաղաքական ուժեր։ Այդ ձեր նշած պլան B-ն իհարկե գոյություն ունի։ Ես ուզում եմ շատ ուշադիր հետևեք, առանց շատ փակագծեր բացելու, Հայ հեղափոխական դաշնակցության որոշ հայտարարությունների եւ արտերկրում, եւ Սփյուռքում, եւ Հայաստանում դաշնակցական կառույցները արդեն ընդվզում են։ Ես ուզում եմ ուշադրությամբ հետևեք Եվրանեստի այս օրերին ընթացող Երևանում նիստերին, թե ինչպես են Եվրանեստի պատգամավորները, այդ պատվիրակության ներկայացուցիչները արդեն մատ թափ տալիս Նիկոլ Փաշինյանի իշխանության եւ այս բռնաճնշումների վրա, երբ որ ասում են, որ քաղաքական հայացքների համար ստատուս գրելու համար չի կարելի մարդկանց բռնել ու այդքան վայրի ձևով գցել գետնին եւ տանել։ Ես ուզում եմ ուշադրություն դարձնեք նաև Գյումրիում տեղի ունեցողին, երբ որ 40-ից ավելի մարդու ուղղակի բռնել տարել փակել են, նաև անչափահաս երեխեք կան։ Գյումրին նույնպես արթնացած է, Գյումրին հասկանում է իր սխալները եւ Գյումրին նույնպես ոտքի է կանգնելու, ինչպես ամբողջ Հայաստանը։ Եւ այդ պլան B-երի մասին ես միշտ եմ ասում այս մասին, մենք եկեք այդքան միամիտ չգտնվենք, որ բոլոր փակագծերը բացած ներկայացնենք, մատուցենք այս իշխանությանը։ Վստահաբար ընդդիմությունը ունի քայլերի հերթականություն եւ դա իրականացնելու է, բայց որևէ մեկը հույս չունենա, թե ընդդիմության քայլերը լինելու են հակաժողովրդական կամ լինելու են արյունոտ կամ բան, հակառակը, ընդդիմությունը գնալու է սահմանադրական ճանապարհով եւ այդ ճանապարհով մենք Նիկոլին հեռացնելու ենք։ Չի կարող չարը անվերջ լինել։ Եւ մենք դա անելու ենք, որտեղ հակառակը մեր երկրի կործանումն է։ Մեր ժողովուրդը սա արդեն հասկանում է։ Եվ եթե այն մի 10%-ը Նիկոլ Փաշինյանը ունի համակիրներ, այսպես կոչված, դա իր ադմինիստրատիվ ռեսուրսն է։ Դուք տեսաք Օհանավանքում ինչ տեղի ունեցավ, մի քանի տիկնայք, որոնք հետո բացահայտվեց, որ դրանք կոնկրետ աղանդների ներկայացուցիչներ են։ Նրանք աշխատում են համայնքներում, նրանք աշխատում են քաղաքապետարաններում կամ կառավարության ինչ-ինչ օղակներում, բացահայտվեց, որ այդ կանայք, այդ լրագրողներն են անում, չորրորդ իշխանությունն անում, ես ինքս նայում եմ եւ լրատվամիջոցներից եմ դա տեսնում, որ դրանք այս կամ այն աղանդի ներկայացուցիչ են։ Հիմա իրա հույսը այդ աղանդներն են։ Իրա հույսը այդ աղանդներն են։ Հայ ժողովուրդը ճակատագրական ընտրության առաջ է։ Այսօր հայ ժողովուրդը պիտի բացատրի, պիտի ապացուցի, որ ինքը ավելի ուժեղ է, ավելի ճիշտ է, քան որևէ բաշիբոզուկ եւ որևէ աղանդավոր։ Մենք պիտի հաղթենք Նիկոլին եւ հաղթելու ենք վստահաբար։ Խնդրում եմ չկասկածեք։ Պարզապես մենք պետք է լինենք միասնական։ Պարզապես ընդդիմության այն թևերը, որ միացել են անվստահության գործընթացին, պիտի իսպես չնստեն, սպասեն, որ այդ ամեն ինչը անի հանրապետական կուսակցությունը։ Պետք է միասնաբար այս գործը գլուխ բերել։ Միայն միասնությամբ։ Նիկոլը շատ լավ տիրապետում է բաժանիր, որ տիրես սկզբունքին։ Ինքը այսպես քիչ-քիչ բաժանեց, բաժանեց, այս պահին արդեն ինքը չի հաջողելու։ Այս պահին վստահաբար ինքը չի հաջողելու, որովհետև էլի եմ ասում, էլի որպես լավատես, որպես, չգիտեմ, էլի ես վստահ եմ, ես հավատում եմ հայ ժողովրդի խելամտությանը։ Ես հավատում եմ մեր ժողովրդի հետին խելքին եւ կարծում եմ, որ այս անգամ մենք պիտի հաջողենք։ Այլընտրանքը այն է, հիմա թող տանի բոլորիս դնի բանտերը փակի։ Ինչ ա ինքը դրանից շահելու։ Այսինքն երկիրը դարձնելու աղանդավորների, անհավատների, անբարոյականների բան, հասկանում եք, ինքը դրանով ոչինչ չի շահելու, ինքը ուզում է թուրքացնի Հայաստանի Հանրապետությունը, դարձնի թուրքական վիլայետ, էլի չի հաջողելու։ Տեսեք, ցեղասպանության հուշահամալիրը ինչ այլանդակ ձևով ավիրել են, ինչ այլանդակ ձևով քանդել են։ Անցած օրը Արարատ Միրզոյանը հայտարարեց, որ հրավեր են ուղարկել բանավոր Էրդողանի եւ Ալիևին, այդքան էլ ճիշտ առողջություն։ Այս վերջերս ես անդադ մի բան ասում եմ, դու պրշտում ես, զգում ես։ Հա, լրիվ հաստատում է։ Հիշում եք, Արարատ Միրզոյանը ազգային ժողովում հայտարարեց, որ հրավեր են ուղարկել Էրդողանի եւ Ալիևին, բանավոր հրավեր, որ գա ինքը Հայաստան։ Նայեք ցեղասպանության հուշահամալիրի վիճակը։ Այս սրանք ամեն ինչ անում են, որ կզեն, որ ցույց տան, որ այդ իրանց պապաների ուզածները ամեն ինչ անելու են, որ իրանք ուղղակի սենց երևի նամազ էլ կարող անեն հանկարծ, որ իրանց խնդրեն։ Այս ամեն ինչը ուղղակի սրա վերջը պետքա տրվի։ Ես հավատում եմ, որ սրա վերջը տրվելու է։ Էլի եմ ասում, ընդդիմությունը գնալու է սահմանադրական ճանապարհով, օրինական ճանապարհով եւ օրինական ճանապարհով այս իշխանազավթներին հեռացնելու է իշխանությունից։